Սիրելի հյուրեր, սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մի քանի ժամ հետո մենք թևակողում ենք 2013 թվական, դրա համար եկեք 2013 անգամ ծափարենք, հիմա մենք բոլորս մեզ ավելի ուրախանանք, ավելի կարմանանք, հիշեցնեմ, որ վիտամին ակումբն է, Շանթի եթերում, Հերիկա 2012-13, շնորհակալություն, ես հաշվեցի բոլորը ճիշտ, շատ ծափարեցեք, հիմա ինձ թվում է շատ ավելի կծափարեք, երբ որ իմանաք մեր տոնական հյուրերի անունները, եւ այսպես մայստրո Ռուբեն Մաթևոսյան։ Բարի երեկո, ինչպես եք։ Հրաշալի։ Մարդել նստի ձմեր պապիկի կողքին վատս գա։ Ախր այնքան անակնկալներ պետք է մեզ պարգևի։ Օծի տարին է, օծը շատ խելացի է եւ օծը շատ հարուստ է։ Մանավանդ հայ ընտանիքում ասում են դրա տանը օծից հյուել կա, նշանակում է շատ հարուստ է, չէ։ Շատ հարուստ է։ Եվ անգամ բուժի չէ, որովհետև թույնը դեղ է։ Դրա համար էլ ուրեմն այսպես բաժակ է, վրան օծ։ Դրա անունը գիտես չէ, զոնքաճս մարոժնի է ուտում։ Չէ, իմացա, ամենայն դեպս, իմացա, շնորհակալություն, որ սենց բարձր տրամադրությամբ եկել եք մայիսով, որովհետև կարծես արդեն ավանդույթ է դարձել, որ ամեն տոնական հենց այս կոնկրետ ամանորի վերաբերող հաղորդման մեր հյուրն եք, եւ որովհետև դուք շատ ցանկալի հյուր եք, մենք ձեզ շատ հարգում սիրում ենք եւ շատ ենք ուրախանում, որ դուք գալիս եք մեզ հյուր։ Տեսեք, ձմեր պապը ես ոնց որ նայում եմ դատարկ ձեռներով է, բայց դուք հիմա նես տեքստ ասեցիք, որ ստիպված ինքը պետք է անակնկալներ ձեզ մատուցի ընթացքում, նվերներ տա, ինչ որ մի տեղից տեղի բերի, բայց դա ձմեր պապը այդքանով է ձմեր պապ, որ հրաշքները չէ։ Ինքը արդեն նվեր է։ Ինքը արդեն նվեր է, չէ։ Բոլորի համար։ Չէ, ինչու, եթե տենց լիներ, ձմեր պապիկը մեշոկ չեր ունենա, կամ ինքը կլիներ մեշոկի մեջ։ Մենք կմտնենք մեշոկի մեջ։ Այ, պարոն Մաթևոսյան, շատ եմ ուզում, որպեսզի լսեմ ձեր ամանորյա շնորհավորանքները ուղղված մեզ, մեր ժողովրդին եւ բոլորին, որտեղ բոլորը ձեզ շատ սիրում են։ Սիրելի վիտամին ակումբ, թույլ տվեք ձեր հաղորդաժամին իրավունք վերապահեմ ինձ, դիմելով իմ շատ սիրելի ժողովրդին, ժողովուրդ, որ չի ապրում միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն քեզ իմ հայ ժողովուրդ, որ 51 տարի ինձ ծափահարեցիր, ոգևորեցիր, իմ սիրտը խինդ առավ, թունդ առավ, եւ ես աշխարհի բեմելով, քայլելով եկա հասա վիտամին ակումբ։ Ես շատ երջանիկ եմ, որ իմ նոր տարվա առաջին ելույթը մինչ նոր տարին սկսելը լինում է հատկապես ձեր ակումբում վիտամին։ Ես վիտամինազացված վիճակով կաշխատեմ անցնել դեպի 2013 թվական։ Շնորհավոր բոլորիս նոր տարին։ Բրավո, եւս 51 տարի մինիմում պետք է ծափարենք։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ ես։ Շնորհակալություն ձեզ։ Եվ այսպես մեր հյուրն է այսօր շատերը կճանաչեն, շատերը չգիտեմ կճանաչեն թե չէ, ձմեր պապը, բարի երեկո ձմեր պապի։ Բարի երեկո։ Ինչպես եք։ Լավ եք հաստատ։ Աշկի շատ լավ եք ձմեր պապի։ Լավ։ Շատ ուրախ եմ, որ լավ եք ձմեր պապի։ Ես հիշում եմ, թե ինչքան էի փշակաղում փոքր ժամանակ, երբ որ ես տեսնում էի ձեզ, ինձ թվում է դուք մի հատ եք, չէ՞, ես ձեզ հենց տեսնում էի, փշակաղում էի, հիմա էլ էլի այդ մանկական զգացմունքները մեջս արտացավ։ Քանի որ միշտ շանս չեմ ունեցել ինտերվյու վերցել ձմեր պապիկից, սա իմ եզակի շանսն է, ես ուզում եմ այն օգտագործել եւ չի հաստատվել։ Դուք ուզում եք զրուցել մի քիչ։ Այո։ Okay։ Այո ձմեր պապի, ես հասկանում եմ հերվից եք եկել, որտեղից, Լապլանդիայից, ոչ, մինչ օրս ինչ եղել այդ ֆրտոնը, դու իսկական ձմեր պապին Հայաստանում ապրում։ Օ, դուք եկել եք հեռու Հայաստանից։ Այո, յուրաքանչյուր հայի երազած Հայաստանից։ Շատ լավ, յուրաքանչյուր հայի երազած Հայաստանից։ Այո։ Լոսից։ Համել։ Գիտեք ինձ հետաքրքիր է, տեսեք գալիս եք ամեն նոր տարի Հայաստան, գալիս եք եղնիկներով, բերում եք նվերներ, մաքսատան ինչ խնդիրներ են լինում, որտեվ հիմա շատ դժվար է։ Վերջին շրջանում դուք քիչ առաջ կամ եւ չասեցիք 21-ին աշխարհի վերջի օրն էր, չէ՞։ Անցավ, լավ էլ անցավ։ Գիտեք ինչի անցավ։ Ինչի։ Որտեվ աշխարհի վերջի օրը եկավ, պետք է մտներ Հայաստան, Տամոժնիայում թիվ կրակեցին, հետ գնաց։
Դրա համար աշխարհի վերջը մեզ շրջանցեց։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ հետ գնաց դուք որ գալիս եք sense կանգնած, չէ՞ աշխարհի վերջն դե։ Կանգնած դաժե ձեռը sense պարզացել։ Շատ լավ։ Աշխարհի վերջը փող էր հավաքում։ Իսկ եղնիկների մասով խնդիրներ չի լինում ռաստամոշկայա։ Խնդիրներ լինում է միայն ծննդաբերության շրջանում։ Okay. Ունեմ 2 էկ եղնիկ եւ 1 ворց։ 2 էկ եղնիկ եւ 1 ворց։ Իսկ եղել է այսպիսի դեպք, որ ասենք եղնիկներով գալիս եք, շատ եք սովածանում, ասենք ձեր սիրտը խորոված է ուզում, ուտում եք խորովածը, հետո արդեն ոտքով ստիպված քայլելով գալիս եք։ Դե դրա համար մնացել է մի հատ ворց։ Եվ եղել է բա։ Շատ ուրախ եմ ձմեր պապի, իսկ ինչ-որ նվերներ, մանուկները ձեզ, ասենք, նամակներ գրում են։ Գրում են։ Նամակ, թե հիմա արդեն SMS, mail, դուք ոնց եք շփվում։ Նամակ, հին ձևերով։ Ինչ տիպի նամակ, ինչեր են ուզում հիմա ամենաշատը երեխաներին։ Նվերներ են ուզում։ Okay. Նվերներ են ուզում։ Ուզում են։ Այո, շատ հետաքրքիր է, որ այս տարի երեխան միշտ ուզել են նվերներ, իսկ այս տարի նվերներ են ուզում։ Եվ դա ասված երբեք չդադարեն ուզելուց։ Նվերներ։ Որտեղ ուզելը յուրաքանչյուր գեղեցիկ բանի սկիզբն է։ Ես ճիշտ եք, ձմեր պապ։ Ձմեր պապ, ինչ կցանկանաք բոլորին, չեմ ուզում։ Ես իհարկե առաջին հերթին իմ ազգիս, մեր բոլորիս ազգին ուզում եմ, որ 2013 թվականը լինի հաղթանակի տարի, ու տա Աստված, որ յուրաքանչյուր հայ իր կողքին ունենա հաղթանակներ, որ հիմա շրջապատված եմ ես։ Մայեստրո Արթուր Աբրահամ, որ յուրաքանչյուր անգամ ինձ ու քեզ, ինձ ու մեզ, ինձ ու բոլորիս միշտ հաղթանակ, որը առավել ևս քնից արթնացնում է հայի հպարտությունը, ու առավել ևս իդեմս այս հաղթանակների տա Աստված, որ միշտ հպարտ լինենք, ուզում եմ նրանց նախապես ասել շնորհակալություն ձեր արածի համար։ Շնորհակալություն, ձմեր պապ։ Շնորհակալություն։ Բրավո ձմեր պապ, շնորհակալություն, որ այստեղ եք, մնացեք մինչև վերջ, միշտ ապեք, դուք ամենտեղ կհասնեք, բոլոր նվերները կբաժանեք, եւ ինչպես ասած, Արթուր Աբրահամն է այսօր մեր հյուրը։ Արթուր ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Մեր պատվավոր հյուրերի շարքում ես դու, Արթուր, շատ ուրախ ենք, որ Հայաստանում ես, ինչպես եղավ, եկել ես տոները անցկացնես, ինչ եղավ, որ եկար Հայաստան։ Եկել եմ նոր տարին Հայաստանում նշեմ, եկել եմ իմ քույրիկների, իմ եղբայրների հետ, իմ բարեկամների, իմ հարազատների հետ նոր տարին անցկացնեմ եւ վիտամին կլուբ այցելեմ։ Շատ լավ, շնորհակալություն Արթուր, մենք վերջերս մոտապես 2 շաբաթ առաջ հետևում էինք, թե ինչպես էր դու պատժում ֆրանսիացի բռսկամարտիկին, շատ լրջով պատժեցիր իրականում։ Գիտես, մենք միշտ մտածել ենք, որ բոքսը դա ձեռքերով է լինում, բայց դու քացուտակ էր գցել այդ տղուն, Արթուր։ Եկեք խնդրում եմ բոլորս միասին շնորհավորենք Արթուրին հաղթանակի համար։ Շնորհակալություն։ Մենք գիտես հպարտություն ենք զգում, երբ որ դու բարձրանում ես ռինգ եւ անում ես մեր ուզածը, որտեվ երբ որ մենք նստում ենք ինչ-որ մեկը դուրս է գալիս քո դեմ, մենք բոլորս ուզում ենք այն, ինչ-որ դու վերջում իր հետ անում ես իրականում։ Շատ արագ այդ գալիս է։ Արթուր ջան, ես կուզեմ քո ամանորյա մաղթանքը լսել, քանի որ դու այստեղ ես եւ բոլոր ուշադիր հիմա լսում են քեզ։ Իհարկե ես ամբողջ մեր հայ ազգին մաղթում եմ ուրախ նոր տարի, բարձր տրամադրություն, ցանկանում եմ լիքը երջանկություն, առողջություն բոլոր ընտանիքներում, լիքը հաճելի անակնկալներ վիտամին կլուբի ակումբից եւ սպորտսմենների կողմից, որպեսզի նրանց տրամադրությունը միշտ բարձր լինի, որ բոլորս թող այս տարի լավ սկսենք եւ լավ վերջացնենք, դա եմ ցանկանում։ Շատ լավ, սա չեմպիոնի խոսքերն էր, որ հնչեց մեր հասցեին, շնորհակալություն Արթուր։ Հաջորդ մեր հյուրին եմ ուզում ասել, ով Գերմանիայում եւս մի քանի անգամ մեզ ստիպեց հպարտ զգալ, որ նա հայ է եւ այնտեղ է Իվետա Մուկուչյան։ Բարի երեկո Իվետա։ Բարի երեկո Գարիկ։ Ինչպես ես, դու ինչպես ես։ Շատ լավ։ Շատ գեղեցիկ ես Իվետա ջան։ Շատ գեղեցիկ, շատ տոնական, իսկական գեղեցիկ հայ է այստեղ նստած, որ եկել է Գերմանիայից եւ Գերմանիայում ներկայացրեց մի քանի անգամ մեր անունը, մեր ազգի անունը։ Իվետա ջան, բոլորն էլ գիտեն, որ դու մասնակցում ես այնտեղ երաժշտական նախագծի եւ ինչ տվեց քեզ այդ նախագիծը։
ինձ տվեց մի դպրոց, որը ինձ թվում է 4 ամսվա ընթացքում ոչ միտեղ այդտենց բարձր մակարդակի դպրոց չես անցնի երբեք։ Դա ինձ տվեց նաև ինքնավստահություն, թե իմ գործի առումով, թե իմ առումով հասկացա, որ սա իմ ճիշտ ճանապարհն է եւ կարող եմ այս ճանապարհով առաջ գնամ եւ որպես հայուհի գնահատվեցի Գերմանիայում, կարծում եմ, որ Բաչեր։ Հարցում են, չէ՞ քեզ որտեղից ես Հայաստանից եւ դու պատում ես, որտեղ ես մի քանի անգամ տեսել եմ, որ քեզ նա իվետ այցու է շոմիշման Արմենիա։ Արմենիա նշվում է միշտ։ Չէ՞, ես իվետա արանքը չի հասկանում, Արմենիան հասկանում եմ, զգում եմ, որ մեր մասին է խոսքը։ Ինչեր են հարցնում, ինչ է ավելի շատ հետաքրքրում։ Այնտեղ ես ապրում, թե այստեղ ես ապրում, տենց հարցեր են տալիս։ Չէ, դե ամեն դեպքում իրանց համար հետաքրքիր է, երբ որ օտար երկրից ես գալիս եւ երբ որ տեսնում են, որ ինչ որ աչքի ընկնող մարդ է կամ ինչ որ մի բան կարա անի, ավելի շատ են հետաքրքրվում, թե ինքը որտեղից է գալիս, ավելի հետաքրքրությամբ են մոտենում քո արմատներին։ Իսկ բան չէ լինում, որ այս աղջիկը որտեղից է, հայ է, այ մարդը հայերը գալիս են, մեկը ծեծում, հա, մեկը երգում, հա, այսա վերցել են մեր ասպարեզը իրանց ձեռը։ Բայց երբ որ չգիտեն կոնկրետ Հայաստանը, հա, Արմենիան Աթո Աբրահամ կամ Քիմ Կարդաշյան, ես Արտուր Աբրահամ։ Լսեցին ոնց ասես, Արտուր Աբրահամ, Քիմ Կարդաշյան, չէ, Արտուր Աբրահամ։ Չէ, իրոք Քիմ Կարդաշյանը մի կողմ դրած մնացած անուններով հպարտանում են, որ հայ եք եւ որ ներկայացնում եք Հայաստանը։ Ծափարենք Իվետա Մուկուչյանին, որովհետեւ նա վերադարձել է, բայց շատ անգամ ես համոզված եմ, որ մենք դեռ կլսենք քո անունը տարբեր երկրներում։ Բրավո Իվետա Մուկուչյան, շնորհակալություն։ Հաջորդ ներյուրն է, ուզում եմ ծափարեք, Ռազմիկ Տիրանյանն է։ Ռազմիկ Տիրանյանը սիրիահայ է, ով հումորիստ է եւ զբաղվում է stand-up comedy-ով։ Բարի երեկո, Ռազմիկ։ Բարև ձեզ։ Ինչպես ես։ Լավ, մերսի, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Առաջին անգամ ես մեզ հյուր, Ռազմիկ, այստեղ հայերը ոչ բոլորն են ծանոթ քո գործունեությանը։ Ես կուզեի, որպեսզի դու մի քիչ ներկայացնես, երկար ժամանակ է որ Սիրիայում զբաղվում ես, որտեղ դու Սիրիայում ճանաչված ես շատ, եւ ինչպես որոշեցիր, որ պետք է գաս Հայաստան, նաեւ այստեղ ներկայացնես քո հումորները։ Լավ, ուրեմն նախ եւ առաջ իմ Հայաստան առաջին անգամն է որ Հայաստան գտնվիմ։ Սկիզբից շատ կարճ ժամանակահատվածի համար նկատի արած էի որ կամ, բայց գամքի անգախ բաժարներով, ինչպես որ գիտեք, մինչև այսօրս հոս եմ եւ մեծ պապակ կա որ շարունակեմ աստեղալ մնալ, ուրեմն Սիրիայի մեջ ես մասնակցությամբ դերասան եմ, իսկ հատկապես հայտնի եմ stand-up comedy ելույթներով կամ one man show, comedy one man show, ուրեմն մոդորից հունվարի 6-ին պիտի ունենամ ելույթ հենց այս դահլիճում։ Մեր դահլիճում։ Այո, նոր ծրագրով, որը գոչվում է Ձուր նստինք շիտակ խոսիմ։ Ձուր նստինք շիտակ խոսիմ։ Այո, Ձուր նստինք շիտակ խոսիմ։ Հասկացա։ One man comedy show, բոլորը հրավիրված եք։ Շատ շնորհակալություն, ծափարում ենք Ռազմիկին։ Շնորհակալություն։ Մեծ հաշիվով կգանք եւ կտեսնենք եւ կլսենք քո հումորը, Ռազմիկ, շնորհակալություն։ Եվ այսպես մի անգամից անցնենք առաջ մուլտիվիտամինների ժամանակը եկավ, ծափարեք Արմուշ, Տիկո եւ Վաչե։ Բարի երեկո, բարի երեկո։ Բարի երեկո բոլորին, բարի երեկո։ Այո, հաշված ժամեր հետո մենք մտնում ենք նոր տարի, Վաչե ջան, Տիկո ջան։ Այնպես որ սկսենք մեր մուլտիվիտամինները։ Այո, սկսենք մեր տոնական մուլտիվիտամինները եւ այսպես առաջի ոչ տոնական մուլտիվիտամինը փողոցում, իրավիճակ փողոցում։ Հոպաջան սրբի նկարայելի արցավը տանը։ Զզվցրին ես մուրացիկները գնա։ Հոպաջան սրբի նկարը 1000 դրամելի ցավը տանեմ սրբի նկարայելի մեռնեմ կյանքի, սրբի նկարայելի 1000 դրամով առելի մեռնեմ կյանքի։ Աղբը ջան, մերսի ցավը տանը։ Աղբերս հələ մի րոպե, էսի սրբի նկար չի, շուտ կնգա նկարը։ Ցավը տանը ինչ որ կնի չի, մերը սա մերն է սրբությունա, մեռնեմ կյանքի։ Շարունակում ենք հաջորդ մուլտիվիտամինում են պատկերացրեք մի հատ ընտանիք, որը իրենց կյանքում առաջի անգամ իրենց թույլ են տվել Ծաղկաձորում դիմավորել նոր տարին։ 3, 2, 1,
Բա հիմա ինչ ենք անելու։ Մարդ ջան, ինչ ենք անելու։ Հիմա հստում ենք գազել հետ եթանք Երևան։ Գնաց։ Շարունակում ենք եւ հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք մի երիտասարդ, որը տատիկին օգնում է փողոցը անցկացնել։ Արի տատի ջան։ Ay, Balacan, okey ya. Ari, gel. Balacan bayır prenkatları. SS meyğunlarını lastin. Multivitamin իրավիճակ տանը։ Նորես աշկերը սարավ մարդագալվորը։ Դու մաշկերն ես սառում։ Իմ ախպեր։ Օրանգեր զզվսի թո գործ ենք անում, արանգեր ջան, արա սման իրարա։ Հաջորդ մուլտիվիտամինները պատկերացրեք փոքրիկ բալիկը եւ ձմեռ պապիկը։ Ձմեռ պապ, բարև։ Բալիկ ջան։ Ձմեռ պապ, ես եկել եմ իմ նվերը վերցնեմ։ Ապրես, իսկ դու նամակ գրել ես ձմեռ պապիկին։ Ես ճիշտ ասած գրել չգիտեմ, տատիկս է գրել։ Քո փոխարեն տատիկը Այո, իմ փոխարեն հիշեցի։ Ահա եւ քո երկար սպասված նվերը, այս պրոթեզը վեգալ բալես։ Եվ վերջի մուլտիվիտամինը ուղակի մուլտիվիտամին։ Աղջիկ ջան, ես իմ ասածը լրիվ քծե բռնե ասել եմ արդեն, ես իմ ասելիքը ասել եմ, իմի քոննը դու բդի ասես, ասա։ Դե մենակության մեջ եք թողում, գոնը մի քիչ հուշ օգնի, մի բան ասա։ Ես իմ ասելիքը լրիվ մտածե ասել եմ, իմի դու ես, դաբար, ասա։ Դե մի քիչ օգնի։ Կենտրոնացի ու քո ասելիքը ասա։ Դա ասում եմ։ Հնազանդ եմ։ Իսկ դու որդյակ ջան։ Շատասու մուլտիվ են ասկանեն ձեզ հտել Տիգրանը Վաշո և Արմուշը։ Շարունակում ենք մեր տոնական ելույթը և այսպես բեմահարթակը մեծ սիրով տրամադրում ենք Չարենցի, Չարենց։ Բարև ձեզ։ Մոտենում է նոր տարին և վիտամին ակումբը իր մաղթանքներն է հղում մեր ժողովրդին։ Թող գալիք տարում հեռուստացույցի պուլտը հեշտ գտնվի։ Թող գալիք տարում բոլոր iPhone ունեցողները կարողանան օգտվել այդ հեռախոսի հնարավորությունների գոնե 20%-ից։ Թող որ գալիք տարում կազինոյում խաղացողները լսեն իրենց կողքը նստած ընկերոջը, որը ասում է հերիքա խաղասքանի կրած է սարի գնանք։ Թող որ գալիք տարում խանութների ապակիներին գրված զեղչերը հաճախորդների օգտին լինեն։ Քանի որ տպավորություն է, որ դրանք հենց այդ ապակիների զեղչերն են։ Թող գալիք տարում գոնե մեկ անգամ տեսնենք դռների արանքները վիզիտկա դնողներին։ Թող գալիք տարում դպրոցներում բացվեն դպրոցներ։ Թող գալիք տարում մարդիկ Facebook մտնելուց լոգինի մեջ պատահական փասվորդը չհավաքեն։ Թող գալիք տարում, երբ ձեռքերդ յուղոտ լինեն, զանգ չգա հեռախոսիդ։ Թող որ եկող օծի տարում տղամարդիկ իրենց կանանց չասեն շնորհավոր էս տարի մորդ տարինը։
Թող որ գալիք տարում բանկում ապառիկ ձևակերպելիս մարդիկ աշխատանքի վայրից տեղեկան կտանեն իրոք իրենց աշխատանքի վայրից եւ իրոք իրենց աշխատավարձի չափով։ Թող որ գալիք տարում որևէ մի պաշտոնյա գոնե 1 ամիս ապրի իր սահմանած մինիմալ աշխատավարձի չափով։ Թող որ գալիք տարում վերանա գործազրկությունը, որի արդյունքում ավտոմատ կվերանան Բաքում պպզողները, Facebook-ում պպզողները եւ YouTube-ում վատ կոմենտ գրողները։ Թող որ օտար երկրներում գտնվող մեր հայրենակիցները գնալով գան։ Թող գալիք տարում ամեն մեկը զբաղվի իր գործով, թող տաքսու վարորդները չմտնեն քաղաքականություն, իսկ քաղաքական գործիչները չքշեն մեր երկիրը։ Եվ թող գալիք տարում նախագահական ընտրությունները անցնեն իրոք արդար եւ թափանցիկ, ինչպես անցան 2008 թվականին։ Առողջ եղեք, շնորհակալություն, Չարենց, ձեզ համար։ Շնորհակալություն Չարենցին, շարունակում ենք եւ այս պահին բեմի արտակը տրամադրում ենք Պոնչին, Գրիգին եւ Վանին։ Դիմավորեք։ Բարի երեկո, վիտամին ակումբ, ես Վանը ու Պոնչը ձեզ ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք այդ նույն իրավիճակներից 10 վայրկյան առաջ։ Եվ այսպես առաջին իրավիճակը դեպք հունվարի 1-ին։ Ապի գնանք մի տուսը պաս ուտենք, էլի ցավետ տանենք։ Էլի ախպերես, ասեցի չէ։ Գնանք մամայի ասած սպաս ասենք։ Չէ, մի ուրիշ անգամ էլի։ Սպասը մամայի սարկած ցավետ տանեմ։ Մի ուրիշ անգամ։ 10 վայրկյան առաջ։ Ապեր գնանք մեր տուն, սպաս ուտենք։ Մի ուրիշ անգամ էլի Արամ ջան։ Ոնց ասեմ որ գա։ Ապի գնանք մեր տուն սպաս ուտենք։ Հաջորդը կրկին ամանորյա իրավիճակ։ Արտասանիր որ տամ։ Ոնց արտասանի որ տամ։ Այո, արտասանիր կտամ։ Տուն։ Արտասանիր։ Տուն։ Արտասանիր կտամ, ես զմեր պապն եմ, ասեմ արտասանիր։ Չեմ արտասանելու տուն։ Արտասանիր։ 10 վայրկյան առաջ։ Ինչ եմ տալի։ 3500 դրամ։ Արտասանիր կտամ։ Հաջորդը պատկերացնենք պատգամավորի ընտրական հանրահավաքի ժամանակ։ Կներեք, մեր պատգամավորը մի քիչ հուզված էր, շեղվեց թեմայից կներեք։ Ինչից էի խոսում։ Թոշակներից։ Այո, ազգային ժողովում թոշակների արսնադրվելու 10 վայրկյան առաջ։ Օպա գնամ ստալու։ Հաջորդը դեպք տանը։ Ձեզ վեցիրելի, էլի կանչել ես, առավոտը ծիրիկում կանչում ես, օրը 5 անգամ կանչում ես, հա կանչում ես։ Ես պտի կանչեմ, դու հա գաս։ Էլ չկանչես։ Չէ, կանչելու եմ։ Չես կանչելու։ Ձևը տեցա պտի գաս։ Չես կանչելու։ Դե չեմ կանչի։ Հա դե չկանչես։ Դավայ էլի։ Ու կգնա։ Ու կգնա։ Դու ես վերցնի, կգնա։ Դավայ էլի։ Տղեկ 10 վայրկյան առաջ։ Ես մեծումն եմ, մեծումը կանչում եմ Զագոյի հոր։ Հաջորդը պատկերացնենք տղան եկել է աղջիկ ուզելու։ Վայրենի եք դուք ձեզից աղջիկ ուզող չկա, լրի վայրենի եկի։ Արծը մի վայր, ով է վայրենի, ես թե իմ ամուսինը։ Երկուսը թե վայրենի եք, իսկ դուք եք աղջիկը, գնամ է վայրենի, 10 վայրկյան առաջ։ Բարև ձեզ, ես ձեր աղջկան հավանել եմ, ուզում եմ իր հետ ամուսնանամ։ Վայրենի եք լրիվ, Իսկ հիմա հաջորդ 10 վայրկյանը։
10 վայրկյան առաջ։ Իսկ հիմա կրկին բեմ ենք հրավիրում Պարիժ թե կարող ես նախագծի հաղթող զույգին։ Շնորհակալություն Վիտամին ակումբ, շնորհավորում ենք ձեզ նոր տարվա եւ ծննդյան տոների կապակցությամբ, իսկ ձեզ հետ էին Ձմեռպապը, Ձյունանուշը ու Եղնիկները։ Իսկ այժմ հաջորդ համարը պատկերացրեք դեպք ամանորի գիշերը Հանրապետության հրապարակում։ Տանջվում է հոգիս, որ չկաս կողքիս, այրում է մեզ, չեմ կարող այսպես, ուզում եմ քեզ գտնել խելքի մեզ, հաստատ գիտեմ, դու էլ հենց ինձ մեզ, սպասում ես Վայ արա հորիս արևես ինչ վիճակ արը տարվա վերջա պարտքատերերս խեղդում են արդեն զանգում են փողերի բեր ես Երյանի Ձմեռպապի եմ հագնվե եկե որ մի 2 կոպեկ փող աշխատենք հորիս ինչ ցուրտ այս հրապարակում լրիվ սառել ենք դարել ենք Ձմեռպապուկ արա այս ինչ ենք դարել արա հորիս արև որ այսպես իմանայի սենց ցուրտ ալնելու ամառը կդնեի այս բիզնեսը հորիս արև լավ տենաս կլեպը ինչ վիճակում է տենաս կլեպը փագեց իրա պարտքերը հորիս օրև կլեպ տանջվում Օրա կլեպ ջան, օր ես ինչ վիճակը, եկե պարտքատերերս խեղդում են աղբեր, չենք կարում, արա մի բան անենք, ապե դու ինչ արիր, փագիր պարտքեր էդ աղբեր ես։ Ապե դե հետ ենք անում, էլի մեզ սոպիկ սավըտ տանեմ, հենա պայմանավորվել եմ ապե պարտքատերի հետ, որ 2 մասով փագեմ պրծնեմ ապեր, 4000 դրամը նոր տվի ապե, մնացած 9500 եվրոն է վաղը։ Օրա ընկեր, բայց մի օրվա մեջ ոնց ես ճարելու այդ փողը ընկերներ ջան։ Օրա չգիտեմ աղբեր ջան, հենա հրապարակով մանեմ գալի ապե, մի հատ լող Ձմեռպապ բռնեմ ապե, որ շորերի ունի, բայց չգիտի ինչ անի, բռնեմ կլպեմ փող աշխատեմ ապե իր հաշվին։ Յորես ձեռես առնում կլեպ, որես ձեռես առնում կլեպ, արա ընկերդ ստեկայնած լող ես մանգալի, որի քո ընկերը 1000 լող արժի կլեպ։ Աղբերես ես առաջարկում եմ արի դու եղիր իմ պրոդյուսերը։ Այդի որն է։ Դե ինչ որ բան են անում, երկչույներին որ պրոդյուսերություն են անում։ Արա մեզ սոպիկ ես սենց այդտենց բան թուլ չեմ տա քո հանդեպ, ապեր։ Ես քեզի ուրիշ ձև եմ սիրում, մեզ սոպիկ, ապեր։ Որո, զբաներ չլսեմ, ապեր։ Չի աղբերես ես էդ ի նկատի չունեմ, ես ի նկատի ունեմ ցերեկային պրոդյուսեր։ Ավելի շատ ցերեկային պրոդյուսեր, աղբերես։ Ցերեկային ապեր, գործնական հա մեզ սոպիկ ջան, ասենք իրար հետ պրոդյուսեր ջան, ինչ անենք, 4 տանեմ։ Ինչ անենք ապեր, ուրեմն որպես 1000 տարվա պրոդյուսեր ապեր, ես մտածում եմ, որ դու մերինակով հիմա այդքան կամերչսկի չես ու քեզ բացի Ձմեռպապից պետք է նաև մի հատ էկ Ձմեռպապ։ Ձյունարմուշ։ Ձյունանուշ ապեր, ձյունանուշ։ Բաբան է, հա, բայց ով կարա որ ձյունանուշ ընենց ընի, որ համ երկի, համ պարի, համ գերի։ Ստեֆանին ապեր։ Ստեֆանին ով է։ Որ Ստեֆանին։ Գվեն։ Գվեն ապեր։ Ապեր ոչ ենի մեր համար կանի, կլեպ, ենի մեր համար կանի ապեր։ Մեզ սոպիկ, ապեր,
Կունգերեն դրան անես պատերշկա ունի արած ապեր։ Անցած տարի ասիզորով ասենք մեծն պատերշկա է ասցվել իրան մեր կողմից, էլի ապեր, ասենք որ է դրա մասին իմացավ ապեր, պատրաստակամ կլինի ապեր։ Հաստատ։ Բա իհարկե։ Դե հեսա կայնի քեզ բեխտամ մի հատ զանգի հələ։ Ալո։ Գվենիկ։ Արա Կլեբ ջան, էլի դու ես ախպեր, ինչ կա։ Ապեր որտես։ Արանգեր ջան, հազիվ նորմալ աշխատանք եմ գտել ապե ցիվիլ մթնոլորտում, որտեղ իմ շնորհքը գնահատում են ախպերս, մարդկանց ժպիտներ եւ ուրախություն եմ պարգևում ախպեր ու բեսամտ ախպերս ցիվիլ աշխատանք եմ իմ համար գտել ու հաստատ չեմ գանգեր։ Դե օրես արև արի ապեր։ Օրեսով այս ռասկաժիսնի գուրիշկեն արա։ Արա ախպերս ինչ այլ է, իմ գործին կայնած ախպեր։ Ախպերս մի հատ մոմենտ կա էլի, ապե մի հատ ասայրի մեջ մոմենտ կա էլի գոմենտ։ Ինչ պատերշկի մոմենտ ախպեր։ Պատերշկի մոմենտ էս էլի ապեր, ես կզի ասեմ իշի։ Գվենիկ, հիշում ես որ անցած տարի ես ժամանակներն էր, որ դու ծանր առևտուր արած, հեկար ասար մինչև բացեզդի դեմը։ Ով էր որ ասեց բերոքն եմ մայրիկ ջան։ Դու էր ախպեր։ Բա մայրիկ ջան, դեթես մոտ լավ։ Ախպերս հիմա մի հատ նույն ձևի պատժեշկա է մեզ ապետք չարեք տանը, մի հատ նույն ձևի պատժեշկա է մեզ ապետ, մեռնեմ սրտից։ Այսպես մի հատ բան ապետք ապե, պետքա որ ես եմ ձմեր պապուկը, դու էլ իմ թորնուկը։ Արա ախպերներ արա, չեմ ժողում։ Կայֆավատ է կլնում արա։ Ոյ, հորիս։ Կայֆավատ է կլնում։ Լրիվ գոլուբոյ ագանյոկը անգեր, օր ես ինչա կոտորն ամանը։ Ապեր, Գվենիկ ջան, ուրեմն սենց մի հատ situation է էլի ապեր։ Օր ես զանգում են, ապե պարտքատերերս են զանգում, ոյ հորիս օրև ես են տակիս հարևանն արա, օր ես են տակացուն արա, օր դխ ես զանգում, այ տականք արա, այ մելեշնիկ արա, 30,000 դոլար ինչ փողը, որ դու դավադիտ ես անում, ապե մի հատ մի բան արա, էլի գվեն, մի հատ վեկալ, մի հատ աղջկա ձենով ցրի մի բան արա, նա ինձ արա, ինչ աղջկա ձենով արա։ Արա մի բան արա, խնդրում եմ, օրը կլիպ չի անում, ապե պրյադյուսեր չի անում, ապե մի բան արա վեկալ Երթու ոչինչ Սս բան չեր եղել Աղջկա ձենով մի բան արա Աղջկա ձենով աղբեր Բաժանորդն անհասանելի է կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս Խնդրում եմ զանգահարեք մի փոքր Հա բայց ինչի եք քրվում որ Լավ ապեր երիքա Գնա պարտքերի տեր կային ընգեր արա Ոյս պարտքերից տեր կայնի պրյադյուսեր ունենք Թու մտացի մի բան ընգեր պրյադյուսեր ես կլեպ Աղբեջա պրյադյուսեր ունենք գիտեմ Հիմա ես անում եմ աղբեր կլիենտները հեսա կգան ես ասեն կլիենտերին կգրավեմ ամեն ձևի որպես Ուր են կլիենտները աղբեր Կլիենտերը գալիս են աղբեր ուշադիր պետք է Արեսում են Բարև ձեզ։ Ես երեխայիս ուզում եմ ձմեր պապու հետ նկարեմ։ Ում հետ պետք է խոսեմ։ Մեր խնդրեմ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ երեխային ձմեր պապու հետ նկարեմ։ Շատ լավ իմ հետ եք խոսալու այդ թեմայով։ Դուք ով եք։ Ես իրանց Հոդա սուցենյոր չէ, ինչ է։ Պրոդյուսերը։ Ինչ արժի նկարվելը։ Ձմեր պապը։ Հա, ձմեր պապը ինչ արժի։ Ցավը տանեմ, ուրեմն ձմեր պապը ասենք ինքը անգին է, հա։ Ձմեր պապը մեր մանկության մի մասնիկն արժեք չունի, հա։ Բայց ասենք եթե ամեն ինչը վերածում ենք մեր օրյա թղթադրամի, լավ, վերածենք, բայց այդ դեպքում ինքը կարժենանա մի 1000 անգամ ավելի շատ, քան մի դրամը։ Այսինքն 1000 դրամ ցավը տանեմ։ Չեղավ, թանկ է։ Ախպերս ոնց է թանկ, ցավը տանեմ, մաքուր ձմեր պապա, վրեն դուխի ապչած,
երեխեն որ մոտիկից նկարվում է դուխին կապտում է վրեն 1000 դրամի մեջ ֆոտո։ Չէ, թանկա։ Ախպեր թանկա մի հատ է։ Լավ գոնե կարաք պապայի համար մի հատ տոնական երգ երգեք։ Ախպեր ջան, հա, որ տարվա երգ էլի մի հատ պապայի համար։ Արի, էլա բարի պապայի համար։ Տոնական երգ։ Ամանորյա։ Все хочу делить с тобою поровну, как мне дальше жить. Теперь мне все равно, я тебя нашел на свою беду, на свою беду, на свою беду. Звезды и луна поют мне песни вновь про мою судьбу и про мою любовь. Жизнь благодарю за то, что я тебя люблю. Չէ, շատ թանկ եք, ասում են գնացինք։ Ախպերս քծյորես քծում են, ախպերս։ Արա ի՞նչն են քծում, ախպերս, երկի ո՞րն է տոնական ընկե։ Ոնց ախպեր ամանորյա երգ ապե, ոնց։ Ի՞նչն է սրա ամանորյա։ Ապե անցած տարի նոր տարվան գիտես ոնց ենք տժում սերատակ։ Լավ ապե։ Քասալ ընկե։ Всё, լավ, լավ, ինչ ենք անում։ Ախպերս, մատորը ես էթում եմ ընկեր, սենց չի։ Ապե լավ, ես չէ, մի որքան գվանիկ ջան, ես որպես պրադուս։ Նոր տարի արա, ես ինչ է։ Արա մի որքան զանգա գալի, օրերի պարտքոտերին են, ոյ հուրիս օրը, վերի պարտքոտերին են, հələ մի որքան հա իմ շոկոլադ ախպեր, հա իմ Ռաֆայելո ախպեր։ Հա, ախպեր ես այդ փողը վեկալած գալիս է ձերյան, ես հենց ձեր ես բրնած հենց օլիմպիսկի ֆակելի պես վազում է ձեր կոմերը, մեկ էլ մի ավարյա, մի հատ ավտովթար, հենց airbag էր, որ բացվում էր ընկեր, բանդաժա, որ օդում կախված է, չես լսում ձեները, չես լսում ավարյայի ձեները, Ես ինչ ես անում այ հաստավից։ Արա գնաստից այս շամշան, արա, էլի գնաստից։ Չեմ գնում իմ գործ եմ անում։ Արա գնա, կգամ մտի, արա, կտպեմ, արա, գնա, արա։ Խփի ինձ այդ ես բանապետ, խփի։ Արա գնա, ինձ այդ ես բանապետ։ Լսում ապե կզանգեմ, ես ավարյայից պրծենեմ կզանգեմ։ Երա պրոդյուսերն ես քո պատճառով փող չունենք, սակուրը կորուտիտ ենք ելնում։ Եբո, ամպերի ապե պրոդյուսերը ես ախպեր ջան, մի վարկա տեսա։ Մի բան արապե փող բնենք, եկեք հրապարակ որ փող բնենք, որը մի բան գործում եմ, ախպեր, էթամ էլի։ Ախպեր ջան, ցավը տանեմ չես ուզում պատրեշ կանես, մի վարկան ապեր, ես հեսա մարդկանց կանչում։ Մոտեցեք, խնդրում եմ, մոտեցեք, հարգելի պատական անցորդներ, ձմեր պապը Ձունանուշը, կոնկրետ այս Ձունանուշը իր հյուրընկալ բերանն է բացում ձեր առջև եւ ուզում է երկել ձեզ համար տոնակը։ Տատիկ ջան, մի գնացեք, սիրուն երկեր ունենք, ինչ է փափագում ձեր թորնը։ Ինչ երկեր, տարբեր երկեր, արտակարգ երկեր, լավ երկեր, նավագատնոյ, որն է ձեզի պետք։ Նավագատնոյ։ Արա ինչ նավագատնոյ ընկեր։ Հեսա կերքի։ Արա ախպերս նավագատնոյ երկ ընկեր, արա ես ինչ երկ եմ ընկեր։ Ախպերս նավագատնոյ երկ ախպեր։ Ախպերս ասա հեսա կերքես նավագատեն։ Գոնե ախպերս նոր տարվա երգը որ երգեմ ախպերս ձունը փչի գլխից յանում նոր տարի անգր սխայտերը քշելն են ախպեր։ Գոնե մի բան ապե։ Բայց հորս արև ախպեր դուք էլ ուրեմն ապե նատուրը միացեք ինձ ապե մենակով խայտերը քշնեք։ Նավագատնոյ սպեցիալն էլ լավ ասկնաց ապե։ Ձունը կփչես ապե։ Գնաց ապե։ Ձունը կփչես գտի։ No more champagne and a fireworks are true. Here we are, me and you, feeling lost and feeling blue. It's the end of the party and a tour will start begin. Here we are, me and you, feeling lost and feeling blue. Happy New Year, Happy New Year. Now we all travel there's a lot of Ora kayfa batek lemare si çekan mara. Արեսի չկան մարա, ասի ձունը փչի գլխից վերևից արեսի չարիր արա։ Ապերը շեշտի վերևից խնդրում ես փչեմ գլխից։ Պրսի չարա։ Պրիչոս կես փչացնիր արա։ Դե ես այդ մասով չէի նայում ես հա։ Երեխոսը տես զանգում, վեկալ արա։ Ինչ արա, հլե արա,
Արա, ես են Ամերիկայից բարենգյամներն են։ Ամերիկայից բարենգյամներն են, ես ասելու են $1000 տվիր ենք, որ տոր ուրիշ ինչ ես արեդ $1000։ Մի բան ասանք է։ Սպասի, հա իմ շուգր աղբերներ, հա իմ շուգր, իմ դոնաց բարեգամներ, հա ինչ, հա այդ $1000-ը, այդ $1000-ը, բա չեք իմացե, տատին էլի ամեր է։ Գնացուտ է այդ փողը սաղ, հա, այսը չեք լսում ձեները, չեք լսում այս ֆանտանի ձենը, ֆանտանի ձենը լսում եք, այո, այդ մեր արցունքներն են պզում, այո, հա, կզանգ եմ, հա, սվիթարդ, հա, կզանգ եմ, թաղցեր սիրտ, օրի ողբիրես, ես ինչ ես անում կլեմ, Արա պրազյոսը ռեսուարը էթում մնգեր արա, մի բան արա անգեր, Անգ ստացել եմ էսոպիկ, ես ուզև ես խոսում հետս եմ էսոպիկ մտ Update արա շնորհքդ ընկեր ջան, հա։ Յորե բա պրոդյուսերն է սոված սնգրդում ենք։ Հասկացած ներվերը թաքցր ապեր, մի հատ էլ այդ ներվերը տաներ դրի դեմս չեմ ալարի կետամ Վալերյանքը կբերեմ կտամ գլխիդ ընկեր։ Յորե ընկերս ինչ ձև ես խոսում։ Ես ախպեր ջան ուղեղդ երրումա կրիշկը դիմիքի չենկոմի վրա ապեր։ Հանգստացեք թողեք իմ գործը անեմ։ Դե արա քո Դե բա ախպեր ջան, լսեք ես դասի ապեր գոյություն ունի գեյնայա ինժեներիա, ասենք որ խոսքի գեյնայա ինժեներիա, ախպեր ջան, մարդկանց մեջ ախպեր ջան, կա խոսքի կլոր կլետկեք ջոգում ես ախպեր ջան։ Արա դիշ կապուն ինգ։ Դե լսի գալիս եմ դրանց ցավոտանում երկերը որ փոքր վաղ լսում ես ախպեր, զապիս ալում ես գեների մեջ, հասկացա ախպեր ջան։ Բա ախպեր ջան, մարդիկ ուզում են հին երկեր էլի ասենք խոսքի դու Հին երկեր չես իշում ապե, հորստարև հիշի։ Հա հիշեցի աղպե։ Երդում եմ կերեպ։ Արա բա էտի 100% Դե ուրեմն երկի ապե, դավա երկի ապե։ Դուք էլ ուրեմն պարեք օրս արեք ապե։ Բա ոնց ապե, գնացինք ընկեր։ It's my life, stuck in the beat, set me free, you get the beat, rap the katum tap to cut the beat, trillak, top to body, stop palazilnik, stop keep it chillik, stop palazilnik, stop keep it chillik, stop palazilnik, stop keep it chillik, it's my life. Ապելը մի րոպե ախպեր ինձ զանգա գալի լկանի։ Մարդը տաքնում են արդեն։ Արա ախպեր ես էլ իմ պարտկատերն, ալը մի րոպե։ Պարտկատերը տանգի։ Ալո։ Հա ախպեր ջան։ Հա։ Ուրդեմ։ Որ հմի քեզի ասեմ հանրապետության հրապարակ սնեգուրիշկի շոյերով փող եմ աշխատում կհավատաս։ Բա կբերեմ կտամ այդ փողը ինչ ես երկարցնում ընկեր։ Այ քեզ բան արա։ Ինչա։ Ոնց թե տելեպոզիկի շոր հակի արի երեխոս ուրախացրու։ Արա դուք գիտեք որ ես գվել եմ, արա սրանք գժվել են, արա գիտեն ձունանուշի շոր եմ հակել, հետա որ կա արա իմ ինքնասիրություն չեմ ասկրում ընկեր ջան, համար ինքնասիրությունը շատ ավելի կարևոր է։ Արա ախպեր ես, ուրեմն ես իմ շորերը հանում եմ, ուլնում եմ են, ինչ-որ գեղել եմ։ Անեմ ես այդ փողի Գժվել են արա Ներվայց արա Նատուրի արա Որը Որքյան Հեն ախպեր Ախպեր Կբերես Շոտակի հա էլի Հակի ծավական Okay ծավական Արա ախպեր ես ես էթում եմ կասար հիմար երկերը կընտրում արա Պրիչոս կես պչացի Արալեմ ծավատանեմ Օրելա ուր ես էթում արա դու լրիվ ապե նատուրի ոնց որ նոր տարվա եղևնի ելնես Էդի որն անգե Օրորի քեզ թանգստում ես արա Արա ախպեր ես ինչ ենք անում Ապի ծավատանեմ ես որպես պրոդյուսեր ասում մարդիկ ապեր տականում են ապե Մեջն են հասկանում ես պրոստը կիսատ մնաց զանգիտես մի հատ երգ է պետք ապեր չէ էլի մանկությունը պետք է Ապեր ջասր խոսքի երկեր կան ընկեր որ ասենք սիրվել է ժամանակին ախպեր խի 10 տարի 4-րդ դասանում ենք սովորել ախպեր 6-երով ավարտել ենք ընկեր խի չգիտենք ախպեր որը որից հետո է քասար երգում ենք մեր սիրված երգերը բայց դուք է պարում եք ընկեր գնաց ապե գնացինք ապե ժողովուրդը թող ապե դավայցի Օպելա գնաց բոլորս միասին ապե
ասում ապե անեին։ Այս էս բանը։ Օրանգեր ջան, նատուրի հիմա ինչ ենք անում, ախպերս չի գալի, մարդիկ չեն գալի, ինչի՞ց է դա։ Դու կարաս ասես պրոդյուսեր տղա։ Յանն պրոդյուսեր։ Ախպեր ջան, մի վարքան զանգը գալի ցավտան։ Քեզ էլ է զանգորի։ Ախպեր կնիկը սապ է։ Կնիկը սապ է։ Ախպեր զանգել էսի նոր տարվա առևտրի վրով ապե։ Նոր տարվա առևտրի։ Չէ, ախպերս չեմ արել, ախպերս լավ խոսում եմ, հետո քֆուր չտակ ապե։ Քֆուր չտանք ապե։ Սիրա արված։ Չէ, բա չի իմացար ինչ եղավ կռվի մեջ եմ ընկեստեն ես թեմաները, չես լսում, ապե քֆուր տվեք, քֆուր տվեք։ Որա մենք ինչ քֆուր տանք, ցավը տանեմ, իրիգունը կեթաս կտաս դու, ցավը տան։ Լավ, չեն տալի կզանգեմ։ Ախպեր ջան, պրոստը, ես պատեշքի մոտ էլի, ախպեր։ Դու պրոդյուսեր ես։ Դու մեկ մի բան արա փող աշխատենք, պարքատերերը արա կառալյոկ պարքատերերը խեղտում են արա։ Ես ախպեր ջան, մի հատ առաջարկ ունեմ, մի հատ փրկություն ունեմ, ասենք ես հարցը մենակ կլուծիմ հորքուրի աղջիկը էլի ախպեր ջան, ինքը ասենք շատ տաղանդավոր ախպեր ջան, ձյունան ուշա, մեզի կօգնի ախպեր ջան, մի երկու կոպեկ աշխատենք, պարքերը փակենք, զանգեմ ախպերս, ես մի հատ խոսամ, մի հատ ախպերս հորքուրիս հետ տենամ։ Հəli զանգ ինգեր։ Որ ինչ ասում արա։ Ես ինչ ասում, ոյ շան։ Ալո, Միրուն հարսիկ դու նա հորքուրիկը։ Նա կտաս հորքուրիկին։ Հորքուրիկ բարև։ Հորքուրիկ դու նա հորքուրիկը։ Մարկ կտաս հորքուրիկին։ Աղջի բարի օր։ Դուր դես, որ մի կուրս էլ ասեն խստի մեջ ապար։ Որ դես։ Լավ կապ չունի, մի պդի գաս։ Իրա թող անգստի սպորս։ Ուր դի ապրում խուրիտը։ Ոնց չեմ կարագամ։ Գերմանիա։ Գերմանիա։ Աղջի, պդի մի գաս պրոստը։ Աղջի հորս արև արի։ Ախպերել է անջատեք է ձեր աշտությունը չհանվես հանգարց։ Էսը չրեք մի ասնամ ախպեր իմ կերոջ ժամանակ։ Ախպեր ջան, ես մի հատ հիշեցնեմ, որ Գերմանիայից իմ քուրն է ու ասենք հանգարց մտներով ոչ մի բան չանցնի ուրիշ։ Չէ, ցավը տանեմ, ուրիշ բան չի անցնում։ Տոշնի հենց էդ էլ անցնում է, ցավը տանեմ։ Ախպեր ջան, ինչ որ է, ցավները տանեմ, Մեսոպիկ ջան, գվերնիկ ջան, ախպեր ջան, ասենք խոսքի հիմա ինքը մեզի իրա մոմոնդով կօգնի ախպեր ջան, կերքի ասենք, իմ քուրիկը, ամեն ձևի, ասենք մի հատ նոր տարվա, ասենք ստեղծագործություն, լավ։ Երգի մի հատ նոր տարվա երգ։ Ես չգիտեմ նոր տարվա երգ։ Հայերեն։ Երգի։ Չգիտեմ։ Երգի։ Չգիտեմ։ Այ մոսը։ Երգի մի հատ։ Չգիտեմ։ Հորս արև երգի։ Սուզամները բաշապ լուսավոր է, այսօր ինչ օր է ասան, սպասում են տես այս աշխարհում բոլորը, այսօր ինչ օր է ասան, ինչու է որ իմ սրտում կա հիմա երկու Վաղուց կորած մի աշխարհ, հեռավոր մանկության լույս աշխարհ Դու նոր տարի, մեզ նոր տարի, մարգևիր հույսերով Դու նոր տարի, մեզ նոր տարի, փակվային քո սիրով Շնորհակալություն, ցավը տանեմ հիմա Ախպեր ջան, ասենք Ապե, ցավը տանեմ բայց հորքուրի աղջիկը շատ սիրուն է, ախպերս Ախպերս մի հատ քեզի հավաք բայի ու ասեմ քեզի, որ խոսքի իր հետ խոսում ես նենց, ոնց որ խոսես իմ հետ, ախպեր, ասենք իմ քուրն է ու տարբերություն չկա, ես եմ թե ինքը ընկեր, նենց որ հաշվի առ Վաբշե չկա, ապե Չէ, ախպեր Դե ուրեմն ես քեզ սիրում եմ, կլեբ
Դու շատ սիրուն ոտեր ունես, Կլեբ։ Ապե ոնց Շատ սիրուն ոտեր ունես, Կլեբ։ Հավաքի քեզ գիտես չէ որ ընկեր ունեմ։ Ո՞նց ընկեր ունես։ Հա, ունեմ։ Որտես քեզ ես տեղյակ չեմ որ դու ընկեր ունես, որ դու իմ քուրն ես, աղբոր ջան, ասենք եթե իր անգերը ինձ մի տեղյակ չի բան, չէ։ Ես ասենք պետք է իմ ասելիք ասեմ, չէ։ Ասենք ոնց կարելի է իմ գլխից դռնել իշնել քրոջս Mein Cousin glaubt mir einfach nicht, dass ich einen Freund habe. Ich bin dein Freund, ich komme Kannst du bitte gleich. kommen und werden? Ja, glaub mir einfach nicht. Glaub mir einfach nicht. Ja, jetzt wird er glauben. Կլեբ մենք քո կողք կնենք։ Աղբոր ջան դու ես, իր անգերը։ Ես եմ ապե։ Ցավը տանեմ։ Մեռնեմ ջանիդ։ Ո՞ց չեմ ուզում մեռնեմ, պրոստը ջանիդ։ Ջանիդ ցավը տանեմ։ Աղբեր ջան, հասկացանք Արտուր Աբրահամն աղբեր ջան, ասենք իմ քուրն աղբեր իմ համար տարբերություն չկա, ով է ես իմ ասելիքը ասելու եմ աղբեր, աղբեր ջան իմ համար ընդհանրապես տարբերություն չկա, ով է իմ դեմը կանգնած, թող ես իմ ասելիքը ասեմ աղբեր ջան, կարանք նկարվենք։ Կարանք աղբեր, Այ կապ է։ Մերսի շատ։ Աղբեր ջան, ցավը տանեմ, ասենք ինչ ասիր, ճիշտ ասիր։ Ասենք ջղայնացել եմ, բայց ասենք ըննես ձևակերպիր, որ հասկացա, էլի ցավը տանեմ։ Հարց չկա, ընդունում ենք աղբեր ջան, կարևորը երջանիկ խոսանք հասկանանք աղբեր ջան, մարդը ասած, ասենք հասկանալի է։ Ձեզ երջանկություն, ձեզ բարի պահ, Տիվետա ջան, Արտուր ջան։ Քեզ է։ Շնորհակալություն։ Դե մենք էլ գործենք, ցավը տանեմ, մենք գործենք, իրար հետ կխմենք։ Մերսի։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Հա, ցավը տանեմ, շատ լավ է։ Մերսի ես ատամների համար։ Արա որ մնաց։ Աղբեր օրը բրծնում է, հեսա նոր տարի է, ոչի բան չար ենք ընգեր, ինչ ենք անելու, աղբերը։ Արա նատուրի դու քիչ խոս արա, դու լրիվ դարել ես ապե հունվարի 10-ի ստալիշնի սալատ արա։ Դետի որն աղբեր։ Թթվել ես վրեքս ուժե գվեն արա։ Ապես կես է ոչի բան չենք անում, ընգեր փող ոնց ենք աշխատելու։ Ապե դա մի բան արա, պրոդյուսերն ես յանում ապե։ Ոնց եք փող բռնում հիմի։ Ասեմ աղբեր ջան, ուշադիր լսեք ես ինչ եմ ասում, հետս կրկնեք։ Արտուր Աբրահամի նկարը 6000 դրամ։ Արտուր Աբրահամի նկարը 6000 դրամ։ Արասեմ տալասքն արա, եկել տալասքս վրա փող եք աշխատել ինձ չեք ուզում փայտա կարա։ Արա սով ես, հելո ոնց ես կիցին արա։ Արա անգեր ջան, հելը կիցի կեզ ես կյանքում։ Ես չեմ ջոգում ընկեր ջան, մենք ես քաղաքում հայտնի դեմքեր ենք, բոլորը մեր դեմքը ճանաչում են, դու ով ես որ քեզի պիտի մենք փող տանք, մի հատ բաց դեմքը տենակ դու էդ ով ես որ քեզ պիտի փող տանք։ Միակ դուք ձեզ ձեր ակումբում։ Ես ավելի լավ էր Արտուր Աբրահամը։ Ապեսի արեշտի անձիկնա թրավ, որը տանը։
Ռուբեն Մաթեոսյան, դիմավորեք։ Շնորհակալություն։ Մենք հանդիպենք 2013 թվականին։